Եստեղ պիտի խոսենք մի քանի հարցեր, որոնք որ տարբերվում են մյուս եկեղեցիներից, որպեսզի ուղղակի տեղեկություն տանք նախ, հայ եկեղեցին չի ընդունում այն հանգամանքը, որ Մարիամ Աստվածածինը Քրիստոսի նման անմեղ էր, մեղքից զուրկ էր։ Անհրաթողություն այս դոգման կա, որ 19-րդ դարում այս դավանանքը ընդունվեց, այս կաթոլիկ եկեղեցու կողմից, համաձայն նրան, որ ինչպես Քրիստոս էր անմեղ, ընդհանրապես առանց մեղքի, նույնն էլ Մարիամ Աստվածածինը։ Հայրաքելական եկեղեցին հավատում է, որ Մարիամ Աստվածածինը միայն Քրիստոս է, որ անմեղ է, որովհետև Աստված է։ Եվ Մարիամ Աստվածածինը մաքրվեց, ի վերջո Ադամի սերունդ էր, մաքրվեց մեղքերից Սուրբ Հոգու գալստյամբ, որ ինչպես գիտենք, նաև կրակի լեզվակներով է, որ նշանակում է մաքրության, մաքրող, զտող հատկություն ունի, մաքրվեց և իր մեջ պարուրեց ամենասուրբին, ամենամաքրուին, որ է Աստված, տվյալ դեպքում Հիսուս Քրիստոս։ Ինքը դարձավ տաճար բնակության Աստծո որդու։ Ինչպես որ մենք ենք տաճարը մյուրոնով մաքրում, սրբագործում, նույն ձևով սրբագործությունը կատարվեց Սուրբ Հոգով Մարիամ Աստվածածնի մեջ, և սա ենք մենք հավատում, ուրեմն այս հանգամանքը ի գիտություն ուղղակի, որ իմանան տարբերությունը, և նաև այստեղ բարեխոսության հարցը Մարիամ Աստվածածնի կա, որ արդեն ավետարանական կամ բողոքական եկեղեցիները չեն ընդունում ընդհանրապես սրբերի բարեխոսություն։ Ինչ կասեք այս մասին, 1-2 անդրադարձ։ Արդեն հիմնականում այդ մասին բավական մեր եկեղեցին ճշտել է իր դավանանքը, քանի որ սրբերը ճիշտ է, մարդիկ են, ամեն մարդը կարող է սուրբ լինել իր կյանքով, իր քրիստոնեական դաստիարակությամբ, իր օրինակելի վարքով, հաշուշտ իր կենդանության ժամանակ որևէ սուրբի կոչում չի ստացել, բնական է, հետագային մեր եկեղեցին սրբացրել է շատ սուրբերին։ Բոլոր սրբերի բարեխոսություն չէ, որ մենք աղոթում ենք Աստծուն, նրանք են սրբակենցաղ կյանքով արժանացան այդ պատվին, որպեսզի իրենք բարեխոսեն Աստծո որդուն, Աստծուն, որ ավելի մոտ են այս իմաստով, դրա համար բարեխոսությունը ճիշտ է, որպեսզի յուրաքանչյուր սուրբի դիմենք, չէ Սուրբ Սարգսի բարեխոսությունը կա, Սուրբ Գևորգ կա, Աստվածամոր բարեխոսությունը, բոլոր սուրբերի, որոնք մեր եկեղեցու կողմից սրբացվել են, եւ ընդհանրական եկեղեցիների կողմից։ Օրինակ, տվյալ դեպքում Մարիամ Աստվածածնի մասին, որ խոսում եք, չէ՞ կարծում, որ կանայի հարսանիքն ինքնին արդեն պարագա ստեղծեց բարեխոսության։ Այո, այն պահին, երբ որ գինին վերջացավ, չէ՞ որ հարազատների հարսանիք էր, եւ պետք է պատիվի հարցեր, մայրը մոտեցավ և բարեխոսեց, Հիսուսին ասեց, որ գինին վերջացավ, այսինքն մեր պատվին դեմ է, երբ որ մեր գինի չլինի, բայց դա պատրվակ էր անշուշտ, և Հիսուս ասեց, իմ ժամանակը չի ասել, բայց լսեց մոր ձայնը։ Չնայած որ Հիսուս նախապես կարծես բացասաբար մոտեցավ, սակայն Մարիամ Աստվածածնի զուտ ինչը, եթե ոչ բարեխոսություն, այսինքն ժամանակը չի ասել, չմտածեց, ժողովուրդը, որ Հիսուս ասենք պահաճեր, որ ինքը սկսեր իր քարոզին, արդեն սկսել էր ինքը իր ամբողջ գործունեությունը սկսել ծավալ էր, բայց այդ պահին ուզեց ասել, որ այս պահը հարմար չէ, բայց քթավ, որ ճիշտ տեղին է, որովհետև մեղավորներին քարոզելու ամենագլխավոր պահը ճիշտ այդ պահն էր, որպեսզի բոլորին ասի, որ ես ձեզ մի նոր գինի եմ տալիս, չէ որ ինքը ջուրը գինու վերածեց, և սեղանապետը ասաց, որ ուրիշները գինին սկզբից են տալիս, համովը վերջը, որ գինով անում են, հարփում են, նոր տալիս են դարը գինին, բայց ստե հակարակը տեղ ունեցավ, համովը վերջում եք տալիս, և Քրիստոս ինքը ասաց, ես ձեզ նոր տիկի մեջ, հին տիկի մեջ նոր գինի եմ տալիս, ուրախացեք, բայց ձեր չափը իմացեք, երբեմն մարդիկ շատ են խմում, և ասում են Քրիստոս մեզի զրգում է մեր վայրենքներից։ Հետաքրքիր ինչ է տերայր, որ տվյալ դեպքում, ինչպես որ շեշտեցիք, բարեխոսության պահը առկա է։ Մարիամ Աստվածածինը, չնայած նրա, որ Քրիստոս կարծես, թե սա էլ մեր գիտակցությունից միգուցե վեր է, թե ինչ էր Քրիստոսի նպատակը, բայց կարծես, թե գոնե ավետանում, կարդում ենք, որ կարծես, թե այդքան էլ տրամադրված չէր այս հրաշքը կատարելու, բայց քանի որ Մարիամ Աստվածածինը խնդրեց, ճիշտ է, սկզբից և կարծես հակադրեց, սակայն Մարիամ Աստվածածնի բարեխոսությունը չանտեսեց։ Եվ տվյալ դեպքում, երբ որ մենք խնդրում ենք օրինակի համար Մարիամ Աստվածածնի բարեխոսությունը, միայն մի բան ենք ասում, Սուրբ Կույս, մեզ հետ աղոթիր քո որդուն, քանի որ քո որդին կարող է, որտեղ Աստված է։ Այսինքն սա է ընդամենը, մեզ հետ աղոթիր, և մեզ հետ աղոթելը արդեն իսկ մենք միշտ խոսում ենք Հակոբոսի մոտ, որ արդարների աղոթքը շատ զորեղ է, ուր մնաց արդարներից այն արդարի, որը որ Մարիամ Աստվածածնին է, որ իր մեջ կրեց Աստծուն, ուրեմն ինչքան ուրեմն ավել պիտի լինի մեր աղոթքը, եթե մենք խնդրենք, ասենք օրինակի համար ենք բերում Աստվածածնին, մեզ հետ աղոթել Աստծու հետ, ուրեմն սա արդեն ավետարանական հիմքեր ունի բարեխոսությունը։ Մեկ ուրիշ բան արդեն երևի թե անդրադառնանք եղբայրների, Մարիամ Աստվածածնի անարատ ամբողջությամբ, որտեղ մենք ասում ենք ընդմիշտ Կույս Մարիամ,
Շատերի մոտ այն թուրք արձիկը կա, որ Մարիամ Աստվածածինը հղությունից հետո արդեն ունեցավ զավակներ, սակայն ընդհանրական եկեղեցին գոնե միջև վերջերս, միջև մի քանի 100 տարի առաջ, երբ որ նոր մոտեցումների հայտ եկան, ընդունում է, որ Մարիամ Աստվածածինը միջև վերջ մնաց կուսության մեջ, եւ նա առաջին օրինակն էր, որ այսօր այս կուսանոցները կան եկեղեցիներին, որ ամբողջությամբ քո կյանքը նվիրես Աստծուն։ Հայք, երբ որ Հիսուս խաչվեց, խաչի վրայից ինքը իր սիրելի աշակերտին Հովանեսին ասաց, հանձնարարեց, որ պիտի իր մորը տեր կանգնի, սա քո մայրն է, մորն էլ ասաց, սա էլ քո որդին է։ Եթե Հիսուս եղբայրներ, քույրեր ուներ, ուր էին այդ եղբայրները, քույրերը, որոնց կհանձնարար, որ մայրը իրանց մոտ մնա։ Սովորաբար այդպես է, չէ՞։ Եթե մենք ուրիշ եղբայր քույր ունենք, մենք չկա։ Մանավանդ այդ միջավայրում, հրեական միջավայրում։ Հրեական միջավայրում պատվի զգացում կար, ամեն ինչ կար, եւ Հիսուս հանձնարարում է իր աշակերտին, որ պիտի տեր կանգնի իր մորը։ Կնշանակի Հիսուս որևէ ուրիշ մի եղբայր քույր չուներ։ Այստեղ եղբայրներ, որ երբ որ ասում են ավետարանի մեջ շեշտում, են նկատի ունի հոգևոր իմաստով, որ կարող հորեղբոր տղային եղբայր ասել, կարող ինչ որ քերու տղային եղբայր ասել, կամ հոգևոր ասենք գծով գնացողին եղբայր ասեիք, իմաստունի հոգևոր իմաստով։ Ընդհանրապես քրեական բանի մեջ բոլորը եղբայր էին կոչում, հորեղբոր զավակները, չգիտեմ քերու զավակները, նույն անգլերենի մեջ է, չէ՞, երբեմն մի բառ օգտագործում, բոլորը մեջ մտածը։ Ուրեմն այս իմաստով է, որ մենք հստակ է, որ Աստվածամայրը միայն միածին որդին ունեցավ, դրա համար Քրիստոսին նաև միածին որդի են ասում։ Եթե ինքը ուրիշ որդի էլ ունեցած, միածին պետք չլիներ, բլեն Անդրանիկ որդին, կրտսեր որդին, միջակ որդին, չէ՞, այսպես պետք է լինի։ Այո, հետաքրքիր է, կուզեք, որովհետև լավ պրպտումներ արեցի եւ փորձեցի ուղղափառ հայրերից գտնել այս ամենը, բավականին մոտեցումներ կտանախ, քանի որ հետեւյալն է հրեական միջավայրում, եւ սա արդեն իսկ երկրորդ դարից իսկ հայտնի է Փիլոն Ալեքսանդրացուի կողմից, երբ որ Մովսեսը Աստծու հետ խոսեց եւ խոսեց այդ այրվող մորենու պահին, հետագայում ուրեմն իրենց մանավոր ավանդությունն ասում է, որ ինքը հեռացավ կնոջից, որովհետեւ ամբողջությամբ Աստվածայինով էր լեցում, եւ այս իսկ պատճառով պահ եղավ, որ ինքը իրոք հեռացավ իր կնոջից։ Տվյալ դեպքում, եթե իսկապես Աստված բնակվեց Մարիամ Աստվածածնի արգանդում, սա եկեղեցու տեսակետն է, ուրեմն նշանակում է, դրանից հետո այլևս ոչինչ չէր կարող մտնել, եւ որ երկրորդ դարից սկսած այս գաղափարը մեջ բերվեց, եւ եթե օրինակ մարդիկ արդացել են Գրիգոր Տաթևացուն, նույն այս Եզեկիել 44 համարը մեջ է բերում, ասելով, նմանեցնելով այս համարը Մարիամ Աստվածածին, ուզում եմ ուղղակի կարդամ, ասում է. «Տերն ինձ ասաց, այդ դուռը փակ է մնալու ու չի բացվելու, նրանով ոչ ոք չի անցնելու, որպեսզի Իսրայելի Տեր Աստվածը մտնի այդ տեղով»։ Այսինքն միայն Աստծո մասին է խոսքը, արգանդը Սուրբ մարգրված միայն Աստծո տեղն է։ Իսկ այդ դեպքում օրինակ շատ համարներ կան, իսկապես կան, որ ասում են՝ մայրը եկավ եղբայրներով, եւ շատերը վերում են այս հանգամանքը ասելով, որ ինչքան էլ որ խոսեք, չէ՞, որ մայրը կար եւ եղբայրները, եւ 4 եղբայրների անուններն ունենք, տվյալ դեպքում Հակոբոս, Հովսես, Սիմոն եւ Ուդա։ Եվ ասում է՝ սրանք արդեն իսկ փաստորեն փաստ են նրա, որ եղբայրներ ուներ։ Սակայն երկու տեսակետ կա եւ երկուսն էլ հնուց եկած, նախ որ Հովսեփի զավակներն են սրանք։ Ինչ, որովհետեւ երբ որ մենք գործքն ենք կարդում, գործքում հետեւյալ մի մոտեցում կա, ասում է՝ սրանք միասին հաստատորեն աղոթքի մեջ էին, արդեն վերնատան մասին է, իրենց եւ Հիսուսի մոր, եւ կարծես այստեղ տարանջատում է դնում, ասում է՝ նու ու Հիսուսի եղբայրների հետ։ Այսինքն Հիսուսի մոր եւ եղբայրների հետ։ Հիսուսի մոր եւ եղբայրների հետ կարծես մեկ հատ միջանկյալ օղակ է քաշվում, մեջները այսպեսի պատ է քաշվում, եւ եղբայրները, որ կարծես առանձնացում, սակայն ավելի հիմնավոր փաստարկը հետեւյալն է։ Ուրեմն 3 տեղ կան խաչելության ընթացքում, որ ցույց է տալիս, թե որ կանայք են ներկա։ Եվ ուզում եմ օղակի մեջ բերել Մատթեոս 27:55-ում ասում է՝ ներկա են Մարիա Մագդաղենացին, որոտման որդիների մայրը, անունը չի տալիս, և Մարիամը, Հակոբոսի և Հովսեսի մայրը։ Մենք կարդացինք, որ հենց նույն Մատթեոսի մեջ Հակոբոս, Հովսես այդ նույն այնձինք են, որ կոչվեցին Հիսուսի եղբայրներ՝ Հակոբոս, Հովսես, Սիմոն և Հուդա։ Հակոբոսի և Հովսեսի մայրը Մարիամը։ Հստակ չի հստակ շեշտվածություն այն է, որ Հակոբոսի և Հովսեսի, ոչ թե Հիսուսի։ Հաջորդը, որ արդեն Մարկոս 15-ն է, նույն համարի վերաբերյալ ասում է՝ Մարիամ Մագդաղենացին էր ներկա, Սողոմեն, որը որ արդեն որոտման որդիների մայրն էր, գիտենք իր անունն էր, եւ Մարիամը նորից Հակոբոս կրտսերի, քանի որ գիտենք Հակոբոս առաքյալն էր
համարվում մեծը եւ Հովսես եւ Հովսեսի մայրը նորից շեշտելով իսկ երրորդը որ Հովանես 19-ն է ասում է Մարիամ Մագդաղինացին Քրիստոսի մայրը եւ նրա մոր քույրը Մարիամը նորից անունը Մարիամ Գրեով Պասիկինը ուրեմն հստակ փաստում եմ որ Մարիամը տվյալ դեպքում Գրեով Պասիկինն էր որը որ ուներ Հակոբոսին եւ Հովսեսին որպես զավակներ ուրեմն սրանք արդեն իսկ ով էր Գրեով Պասի եթե ոչ ավանդություն ասում է Հովսեփի եղբայրը ուրեմն ընտանեկան կապ կար, այսինքն ինչպես որ մենք այստեղ Ամերիկայում շատ ընդհատ ասում ենք cousin-ներ են, բայց հայոց միջավայրում օրինակ հորեղբոր եւ կամ մորքուրի երեխաներին կամ նմանատիպ բարեկամներին մենք գոնե իմ հասակակիցներն ասում ենք եղբայրս կամ քույրս էր։ Եվ դրա համար հարց ենք տալիս, արդյոք հարազատ եղբայրը դա երկրորդ հարցը գնում էր, թե ոչ։ Եվ այստեղ նույն միջավայրն է։ Այսինքն Մարիամ Աստվածածնի անարատախություն, ինչպես որ դուք ասեցիք, այս իսկ համարներով, եթե իրոք շատ բրբտենք, պիտի հասնենք կրոնից։ Համավետարանի մեջ, երբ որ ասում եմ, «Քո եղբայրները եւ քույրերը եկել են», Քրիստոս ասում է, «Մայրը եկել են», ասում է, «Ո՞վ է իմ մայրը»։ «Իմ մայրը եւ եղբայրները եւ քույրերը նրանք են, ովքեր կատարում են Աստծո կամքը, որ երկնքում է»։ Այսինքն ինքն է տեղաբացում, որ ինքը եղբայրները քույրերը չունի, նրանք ովքեր որ իրեն հետևում են, ասենք առաքյալները, քրիստոնյաները, հոգևոր իմաստով հոգևոր եղբայրներն են։ Իր որոնք պետք է շարունակեն իր թողած վարդապետությունը։ Հետաքրքիր է դեր այս հանգամանքը նաև երկրորդ առումով մեկնենք։ Կարծես թե նորից բացասական իմաստ է տալիս։ Քրիստոս մի քանի տեղ կարծես Մարիամ Աստվածածնին հակասում է։ Օրինակ հիշեցինք Անայի հարսանիքը։ Օրինակ հիշեցինք նա, որ մայրը եւ եղբայրները ասում են։ Գալիս է եւ միշտ եւը կա։ Մայրը իր զավակների հետ, ասենք, կարող էր ասել Աստվածածին իր մյուս զավակների հետ եկավ։ Երբեք այդ բանը չկա։ Մայր եւ եղբայրներ, մայր եւ մյուս եղբայրներ։ So, երբ որ եկան եւ մոտեցան, Քրիստոս միշտ կարծես հակադարձ, այո, հոգեւորը շեշտելով, եւ սա նաեւ հայրերը շեշտում են, որ հрьяաներին ասելով, որ մի պանծացեք, մի հպարտացեք, որ դուք արյունակից եք, որովհետեւ արյունը չի կարևոր, այլ Աստծո հետ արյունակից լինելն է, Աստծո զավակ, ինչպես որ Հովան 1-ում է ասվում։ Բայց վերջում, վերջի պահին չկարծեմ, որ Քրիստոս մոր անարգեց, որովհետև շատ հաճախ մեր խոսակցությունների մեջ, երբ որ ժամանակին Աստվածաշնչի զերտողությունները էին կատարում, ասեցին, ինչու է մորը միշտ անտեսում Քրիստոս այս համարներից ելնելով։ Սակայն վերջի պահին իր ամենից դժվար վիճակում, երբ որ արդեն չարչարանքների գագաթնակետն է, խաչելի վրա, Քրիստոս չմոռացավ իր մորը, եւ եկեք պատկերացնենք, ամենից դժվար վիճակում, որ ամեն ինչի մասին մտածում ես, քո մարմնի թեթևության հանկարծ միակ բանը, որ կարևոր ասում ես մոր մասին, ինչպես որ դուք շեշտեցիք, Հովանեսին ասած, Սակո մայրն է, մոնը դա Սակո կորտին է։ Վերցրու իր։ Այսինքն չանտեսեց վերջի վարկյան, եթե անտեսող է։ Ամենակարևոր ժամանակ։ Ինչ է վերջի վարկյանն են, եթե մի երեխա ասենք իր ծնողներին անտեսում է, երբ որ ծնողները կենթանի են, ապրում են, պետք ունեն ինչ որ հոգադարության խնամքի կամ ուշադրության, որ կարևոր է, եւ երբ որ ծնողը ասենք հիվանդանոցում պարկած վերջի շնչում է եւ այլն, այդ ծավալը նորից չի պետք գրան նրան այցելության, որովհետև նա բայց Քրիստոս երբեք էլ չեր անտեսում։ Չէ որ պատվիրանը կա։ Այո, պատվիր հորդ եւ մորդ, որ բիզի կյանքի տորերը չարեն լինեն։ Քրիստոս ոչ միայն վերջի վարկյանին իր մորը երբեք չանտեսեց, ապապացույցը վերջի րոպեին։ Այո։ Խաչի վրա երբ որ արուն լվա էր ինքը չարչարանքների մեջ, երբ իր մեռներ, սա է քո մայրը, Հովանեսին, սա է քո որդին։ Հետաքրքիր է որ Գրիգոր Տաթևացին 4 ծնունդները շեշտում մարդկային ծնունդներ։ Հետաքրքիր կուզեի ես կարդամ, որ հետաքրքիր որ Քրիստոսի ծնունդը որի մեջ է մտնում։ Ուրեմն ասում է, առաջին մարդկային ծնունդների մասին է խոսքը։ Առաջին ոչ մորից եւ ոչ հորից, ինչպես Աթամը։ Ոչ մորից եւ